Հայաստանի Նորապետական կուսակցությունը քարոզարշավը շարունակել է մարզերում։ Քաղաքական ուժը թիմի ղեկավար և վարչապետի թեկնածու Գուրգեն Սիմոնյանի հետ եղել է Տավուշի և Գեղարքունիքի մարզերի մի շարք քաղաքներում և գյուղերում։ Շփվել են քաղաքացիների հետ, կիսվել առաջիկա պլաններով և լսել մարդկանց հուզող խնդիրները։ Կուսակցության նախընտրական հիմնական շեշտադրումներից են շնորհապետության գաղափարի առաջխաղացումը, պրոֆեսիոնալ և կարողությունների վրա հիմնված կառավարման համակարգի ձևավորումը, կոռուպցիայի և կուսակցական նշանակումների նվազեցումը, ինչպես նաև կրթության և տեխնոլոգիական զարգացման առաջնահերթությունը։ Հայաստանի Նորապետական կուսակցություն, իրական այլընտրանքային ուժ, ոչ նախկին, ոչ ներկա, վարչապետի թեկնածու Գուրգեն Սիմոնյան, վարչապետի թեկնածու Գուրգեն։